Maalesef. Valif, valif. Tuğla avlu. Ha, bu tam kabur he, sak sak has. Enten neresi var? Kim kaldı? Şey nasıl altın ayırmasın öyle? Hay!
Ստե քանի տունա մի որ ասես հայտնվելա շրջափակման մեջ կարելի ասել։ Այսինքն 5 տուն։ Շտաբօգնություն գա բաժանելնի ով է տերը։ Բացի դա ով է տես ասես քիփ բնակելի բաների կողքը։ Քանի հարկան են սարքում հորողբեր։ 18։ Ենա նկարը ընդ Ես դեպքա, թե որտե՞ղ փողոցի վրա կա, հա։ Հա, Ես խողովակներ ես պիտակ ջրի խողովակներ, հա։ 10 անգամ պայթին ա։ Իրանց գործի արդյունքում։ Գրածա խնդրում ենք պահպանել անվտանգության կանոնները։